մարդու հոգեկան ապրումներ լրիվ խառնում է իրար, ասենք սկան տանջվես, փող դնես ու չընդունեն։ Վարդանն ասում է, իրեն ինչ հիշում է, խաղող է մշակում, բայց այս տարի քիչ է մնում բերքը վազերի վրա, բոլոր այգիներն էլ քանդի, մթերող գործարանները հրաժարվում են պայմանագրեր կնքել, իսկ ինքը 150-ից 200 տոննա խաղող է ստանալու։ Մթերման հետ խնդիր ունես, հիվանդության հետ խնդիր ունես, կարկուտի ու քամու հետ խնդիր ունես, վերջում չգիտես ընդունելու են թե չէ։ Այգու վարակիսատ թողել գյուղամեջ է հասել Վարդանը, գյուղացիներով հավաքվել են խելք-խելքի տան, միջարան են, հարյուրավոր տոննաներով խաղող են ստանալու ակնալիճում այս տարի, բայց չգիտեն, որտեղ են մթերելու։ Ուր հետա պայմանագիր կապել, չկա տեղ, ուր հետ մեզ գնա, չկա, պայմանագիր արդեն լրացել։ Ինչքան Հայաստան վերամշակող կազմակերպություն կա, այս գյուղացիները մոտեցել են, պայմանագիրը չեն կնքել, առանց ասում են մենք լիմիտը լրացել ենք։ Մենք երբեմն լսում ենք անհանգստություններ, որ որևէ մթերող հրաժարվում է կնքել պայմանագիր։ Երբեմն էկոնոմիկայի նախարարի խոսքերից Արմավիրի մարզի ակնալիճ գյուղում զարմանում ու զայրանում են խաղողագործները։ Պնդում են, Արմավիրի մարզում ամենաշատ խաղող մշակողներն իրենց գյուղում են, բայց գյուղի 98%-ը չունի պայմանագիր։ Որ այդ մոմենտ խոսում էր հենց էկոնոմիկայի նախարարը, քիչ էր մնում մտնեի տելևիզիա մեջ, ստայ բերնին, ասեի, այ տղա, դու քես խափան։ Նախարարը ասում է, այդ հարցերը լուծվածը պայմանագրերը կապած է, բայց պայմանագիր կապած չի։ Թողան գյուղացիքի հետ հանդիպեն, թողան ակնալիշ տենա պայմանագիր կապած է, հակառակը վարչապետին սխալ է ներկայացրել։ Արմավիրի մարզպետը տեղյակ է խնդրին, գյուղացիներին ցուցակագրում են, որ հետո էկոնոմիկայի նախարարությունը փորձի խնդիրը կարգավորել։ Այս պայդրությամբ մթերողների մոտավոր նախնական կանխատեսմամբ պայմանագրերի ծավալը կազմում է մոտ 50-60 000, իսկ դեռ ունենք մոտավորապես 25-35 000, դա այն պայմաններում, եթե այս տարվա բերքը լինի անցյալ տարվա հետ ուղիղ համեմատական։ Բացի պայմանագրերից գյուղացին ուրիշ դարդել ունի՝ խաղողի գինը, այն որոշում է մթերողը, բայց այս տարի դիզվառելիքը, պարարտանյութը, ամեն ինչ թանկացել է։ 110-120 դրամ, որ եթե վեկալենն էլ դա գումար չի։ Բայց ինչքան լինի։ 150-ից 170 դրամ գոնե, ամեն ինչ թանկացել է։ Ակնալիճները վստահեցնում են, եթե մեկ շաբաթում կառավարությունը իրենց մթերման պայմանագրերի հարցը չլուծեց, ճանապարհներ են փակելու, պնդում են, միայն իրենց գյուղը չէ, շատ գյուղեր են իրենց օրին, նրանք էլ կմիանան։ Եթե այս գյուղը գոյություն չունի իրանց համար, ուրեմն այս ճամփերն էլ իրանց համար պետք է գոյություն չունենան։ ԱՄՆ-ի Հովսեփյան, Վրեժ Մարգարյան, Հայլուր։